Չես պատկերացնի, այսօր հազիվ եմ արթնացել։ Ես թվում է երեկվա չափաբաժինը բոլորիս համար շատ շատ էր։ Այո, բայց շատ լավ էր։ Սենց լիաթոք ես վաղուց չեմ ունեցել։ Եվ ես Մելիքի հետ չես ուզում Մոսկվա վերադառնալ։ Չեսոն, բացի վիզայի մստիլի հաստանուս, համալերը խեքնը չեն ուզում գնան, ավ Մոսկվայի ապասնը, ասնայիշ սան։ Դա, դա, իսկապես ամեն օր մի վատ բան է պատահում, լավ, հարի վատ բաների չխոսենք, այս գինան դեռ չի իջել, հա? Մամ, բատի գինան այդ ուրը։ Հա, իսկապես ամենիտը դեռ չկա։ Սուշը դա, մանի զամետեր, բայց մինչև իմա չի եկել, չէ։ Բա դե բրոսիտ չես ուշանում իրա։ Եպա կեզ բաչի պանում գնել։ Վայ, Անուշը, ամինյա։ Я пошла. Ух ты, уже по-русски заговорила. Ты на найцо врачей. Ба, ты нам била банами там. Лав джона на кему нинза спасу мне сгонам. Иди, иди, радость моя, иди. Искапе своя на ритичка. Верек есе, асель бурчи, гарде тана черинг, галис е ринчалер. Բայց այսօր կարող ես ասել, որ դու պետք է զանգես իրա։ Չէ, ինչի համար։ Հետո ես համարել չունեմ։ Չէ, չգիտեմ, չգիտեմ ինչ մտածեմ։ Պատրաստ եմ հենց հիմա մեռնել։ Մենակ թե նույնիսկ մտողի չպատկերացնել, թե Նոյն ու Էլենը ուր են։ Ուր ես տարել Նոյ Էլենին։ Որտեղ է գիշերել, գիշերել, չէ, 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 ինչ գիշերել։ Արդյոք իրար հետ եմ գիշերել։ Նինա, հեռախոսը դուրից։ Չէ, Անո, դու հիմա շատ վատ վիճակում ես, ու չես հասկանում, թե ինչ ես անում։ Դու մտածի Էլենի մասին։ Ինքը հաստատ չի ուզենա, որ Գորի ընտանիքի իմանա, որ դու իրա մայրն ես, հասկանում ես, ինչի ես ընդեղ զանգում։ Ես թքած ունեմ, ով ինչ կմտածի։ Ես հիմա իմ երեխու մասին եմ մտածում, իմ իմ աղջիկն ամենակրկիր։ Նինա, ես ոչ գողություն եմ անում, ոչ էլ անբարոյականություն։ Դու հասկանում ես, Էլենըց գնացել է Գորի նշան դրեքին, ես պիտի իմանամ ում հետ է գնացել, ով ա նրան վերջին անգամ տեսել։ Աստվածին, ես հիմա կխելագրվեմ, դուր հեռախոսը։ Առաման, արդու մարդ էլ կսպանես, համել ճիշտ ազանգի, տեսնեն կարող է բոլորով մի տեղ գնացել են Այանո, այդ հարուսներին շատ չկա, չես իմ անում, ինչ խելքները բրդումը անում են։ Ալո, Անահիտ, Անահիտ ճան, բա ուր ես? Տիկին Սուլա, ինձ հետ դեպք է պատահել, ես դեզ հետո ամեն ինչ կպացատրեմ, ինձ մենակ ասեք գորենք տանն են, ամեն ինչ կարգինը։ Այո, ամեն ինչ կարգին էր, շատ լավ անցավ ամեն ինչ։ Տիկին Սուլա, ես Գորի կուրսի Էլենի, գիտեմ դուք նրան ճանաչում եք թե ոչ, ես Էլենի մայրն եմ, Էլենս եկել եմ նշան դրեքի, հրավիրված էր, բայց միջև իմա դուն չի եկել։ Էլենի մայրն է։ Չէ, ճիշտ ասած տեղը չեմ բերում, որ կտեսնեմ, անպայման կճանաչեմ, բայց ոչ տուն չի եկել։ Ահա, հատիկին Սոնա, ես Էլենի մայրն եմ, շատ անհանգիստ եմ, չգիտեմ, երեխես տուն չի եկել, ոնց կարամ իմանալ, ում հետա գնացել,
ով է հետ եղել, շատ անհանգիստ եմ։ Գորենք հիմա դասեն, բայց ես հենց հիմա կզանգեմ և կճշտեմ, մի գուցե մի բան իմանամ, Անահիտ ջան, դու մի անհանգստացի, հենց հիմա կզանգեմ, Անահիտ, լավ։ Ես է շատ եմ խնդրում, հենց հիմա զանգեք, կարող է Գորը մի բան իմանա, Էլենս միջև հիմա դուն չի եկել։ Հա, հենց հիմա կզանգեմ, Անահիտ, հենց հիմա։ Հաստորեն Անահիտը Գորիս համակուրսեցու մայրն է։ Դա, ոտ ժիզն, ան, միրտիս են։ Բայ չեր ասում Անահիտը։ Անահիտը շատ անհանգիստ էր, իր աղջիկը նշանդրեքից հետո տուն չի գնացել։ Ничего себе, вот молодежь пошла, а? Кошмар. Мамам, Джан, че ты дался? Гурджан, кнерес вор хангарума, аса цель курсу Элен Ануна Бахчинка? А, ка, ничего, мам. Парзвуме, Элена, մեր տան աշխատողի Անահիտի աղջիկն է։ Ինչ իմացել, մամ։ Հենց նոր Անահիտի հետ է խոսում, ինքը ասաց, ու ասաց, որ Էլենը նշանդրեքից հետո տուն չի գնացել։ Ո՞ս տուն չի գնացել։ Դե հենց այնպես, տուն չի գնացել։ Եվ ուզում է իմանալ, շատ անհանգիստ է, ուզում է իմանալ, միգուցե դու ինչ-որ բան գիտես, ում հետ է շփվել, ում հետ է գնացել, մի բան գիտես։ Սպասի, սպասի, մամ, ո՞ս տուն չի գնացել։ Այսինքն, գիշերը ուրիշ տեղ է, հա՞ եղել։ Դե հա, այդպես է ստացվում, մի բան գիտես։ Էլենը մեր կուրսի Նոյի հետ էր, ու վերջում Ֆելոնա իրանց իրար հետ տեսել, ու ասաց ինչ-որ իրանք իրար հետ են դուրս եկել։ Լավ, լավ, ես հիմա Անահիտին կզանգեմ, դա կասեմ, կներես, կներես, որ խանգարեցի։ Չի գնացել, հա, Նոյը հարբած էր, իրանք իրար հետ չեկան, ստեղ մի բան է ինչի, հաստատ է ինչի, ինչ անեն, հա։ Այո, տիկեսոնը։ Անահիտ ջան, ես խոսեցի Գորիս հետ, Գորիս ասեց, որ Էլենը Նոյի հետ էր եղել։ Եվ հետո նույն տղայի հետ դուրս է եկել։ Լավ, շնորհակալ եմ։ Հաբար չի ենց գնիք, ինչ ասեց տղեն։ Էլենը Նոյի հետ է եղել, հենց իրար հետ էլ դուրս են եկել։ Մի կախեք ձեր գլուխը, հիմա լսեք, թե ինչ կասեմ ձեզ։ Դուրս այստեղից։ Գնացեք աղջկաս գտեք, եթե Էլենես այսօր չհայտնվի, ես ձեզ էլ, ձեր տղուն էլ կբարեմ, լսում եք ինչ եմ ասում, եթե Նոյը Էլենիս մատով կբաց լինի, ես դրան կսատկացնեմ, ես ձեզ պրտիկ կանեմ։ Հանգստացեք, խնդրում եմ, ես Էլեն շատ անհանգիստ, հակառակ դեպքում ես այստեղ չէի գա, ես անպայման կգտնեմ Նոյին էլ Էլենին էլ, խնդրում եմ, հանգստացեք։ Դուրս այստեղից! Մի խոսեք,
Զզվում եմ, չեմ ուզում ձեզ լսել, ասեցի դուրս այստեղից, լսում եք ինձ, դուրս այստեղից, գնացեք աղջկաս գտեք, դուք դեր չգիտեք թե ում հետ գործում եք, ես ամեն ինչի ընդունակ եմ. Հա, ճիշտ ասում, այդ մեկը հաստատ. Տիկին, դուրս! Զուգադիպություններ, հետաքրքիր այլ են այս մասին գիտի, այ երեխեքը հանձինս մերի, այդ մասին ոչ մի ձև չպիտի իմանան։ Գորն ինչի ուշացավ։ Սկործմեմ ու բաներ եմ անում, որոնք իրավոնք չունեմ ուղակի։ Բայց դրանք լինում են միայն այն դեպքերում, երբ որ հերս այդ ամենիչ մեջ թափակված ուղակի հումից դուրս եմ գալիս։ Էլ են կարծում հասկանում ես ինձ։ Հացել ես, որպես պատի ժառավարում ես ինձ։ Նույխուն
Խնդրում եմ դուրը բաց գնա։ Այ խոսեցիր։ Արդեն լավ է։ Դա նշանակում է, որ ներել ես, իսկ եթե նույնիսկ չես էլ ներել, գոնե չես առավարտ։ Նա ես պետք գնամ, թող ինձ, խնդրում եմ։ Եթե հույս ունես, որ ես դրսի դուրը կբարձեմ, ասում որ սխալվում ես։ Մենք դեռ երկար ենք ստեղ, հանգիստ նստի դեռ։ Աշոտաժի մեջ են, մեկը գնում, մուսը գալիս է, ես մեկ նովատենոս։ Ժորիկը որ չի, Ժորիկը պախը պախը, որը ծերեկով չեր գա, 100% չեր գա, ես բոլորովին ուրիշ մարդիկ եմ։ Անո հանգստացի էլի, ուզում է սրտի կատված ստանաս, ինչ շանտեղ չես դնում, գոնե են երեխու խղճա էլի։ Ելենից ասը լուր կա գոր։ Ելենից լուր չկա, թե կինան այդ։ Եկել ես հասկանալու, թե այդ ոնց ստացվեց, որ ես Ելենի մայրը դուրս եկա։ Չէ, թե կինան այդ, հիմա դրա ժամանակը չի, և վերջին հաշվով դու պարտավոր չեք ոչ մեկին բացատրություններ տալու։ Ոնց աներան հաջողվել համոզել ու տանել։ Տիկինան այդպես չի էր կանան անգստանալ։ Նոյով Ելենին թշնամի չի, նրանք իրար սիրում են, իսկ նմա ինչ-որ միտեղ գնացել են իրար հետ։ Ելենս Նոյին չի սիրում, իսկ Նոյը նրան խաբում ու օգտագործում է։ Հանցագրույս դուր սարի, մի բան կեր, մենք դրստր երկար ենք մնալու, շատ երկար ենք մնալու, իսկ դու ինձ որ ճարող չես պետք։ Ես կգնամ։ Չեն ասում, որ կարող ես ինքնասպանության գնալ։ Եթե ինձ բաց չթողնես, ամեն ինչ էլ ընդունակ եմ։ Միատ ինձ ներ։ Կարծում ես եմ ինձ ոչինչ ընդունակ տաղայեմ։ Ու ինձ միշտ տիպի ծայրայության գնամ։ Ինձ մի ահաբեկի, ես քեզանից չեմ վախենում։ Հետո ինձ համար մեկ ա դու ինչ կանես, ես պիտի դուրս գամ ու ես դուրս կգամ։ Shit.
ասացիր ունենա։ Մորացել ես այդ հոգեբանի սակ խորենիչնա։ Առաջին հերթին իրա բորդուն պետք է օգնի։ Ես սկսում եմ խղճալի սակ խորենիչին։ Իսկ թե դու նրան ես ասում հարցեր զզվեցնել։ Հաստատ որս խղճալ պետք չի, հաստատ։ Մանավանդ այն հարցում, որ իմ նման բորդի ունի։ Նրա կյանքում մի պայծառ օր է, մի պայծառ օր այդ իմ ծնունդնա։ Ես արդեն հասկացա, դու հորդդ լարված հարաբերությունների մեջ ես, ինձ էլ ներքաշվել ձեր կեղտոտ գործերի մեջ, փորձում ես հորդ ինչ-որ բաներ ապացուցես։ Ապրես, ապրես, հասկացել ես, լավ սխալ ես հասկացել, այդ հասկացանք, իսկ ուրիշ ինչ ես քեզ համար բացը այդել։ Ինձ բացը այդումներ պետք չեն, հատկապես քեզ հետ կապված։ Հասկացել կամ չես բացատրել քեզ համար, որ իմ նման գլխի պրոբլեմներ ունեցող տղեն քեզ շատ է սիրում։ Ես աննորմալ երևույթներից հեռու եմ մնում, իսկ քո սա ինձ համար աննորմալություն է թվում։ Դու ինքդ աննորմալ երևույթ ես, ինձ բերել հասել էստեղ առանց հասկանալու թե ինչու։ Ուզում էիր իմանալ ինչ եմ քեզնից հեռու մնում, իմացա, հիմա ինչ ես ուզում։ Սիմացավոր հայրս է կեզ ու դեմ լարը, բայց ինչ է։ Չի գիտեմ, գնայանից հաղցրում։ Չնայց չէ եք տես, լավը գիտեմ, որտև ես ինքս չեմ ուզում կեզ էլ գործ ունենամ։ Մորացիս տեղից դուրս գալու մասին։ Չեմ շտապեցնում ու չեմ ստիպում, որ դու ինձ սիրես, բայց ես քեզ խնդրում եմ, հիմա ես եմ քեզ խնդրում, արի ընկերություն անենք, արի մեր հանդիպումները շարունակենք, մի խուսափի ինձնից ու մի առ համարի, կարծում եմ մեծ բան չեմ խնդրում։ Կեզնից հիմա դու անհույս ես։ Thank you.
Manu? Ես զգում եմ, որ սրա վերջը լավ չի լինի։ Հենց սկզբից այդ դասախոսն իրավորդինից շատ, շատ տարօրինակ թվացին։ Իա, այդ սկզբից լավ էր հիացած էր այդ դասախոսի տղայով, մաղորի ես քեզ այդքան ասում էի Անո, աչքերը 4 արդրանքին դուր չէին գալիս։ Բայց Իսահակ Խորենիչ ինչ կապ ունի Նոյի ու Էլենի հարաբերությունների հետ։ Նրանց մեջ ոչ մի հարաբերություններ չկան ու չեն էլ եղել։ Ես երեխուս զգուշացրել էի, ասել էի, որ նրանցից հեռու մնա, թե հորից, թե տղուց, բայց Էլենս գալիս ինձ բողոքում էր, ասում էր, որ Նոյը նրան հետևում է, հանգիս չի տալիս։ Մտնայինց, ես ապուշ չեմ, ու ինչ չես կարախ ապես, ասկանում ես? Ուղակի չեմ ուզում, հետո դեռ չգիտեմ, գնալում թե ոչ։ Նստի համպերի, միասին դուրս կգանք, որ դեռ պետք է երկար ուրախանանք։ Տիկին Անահիտ, Նոյը Էլենին սիրում է, երևի դրա համար նման քայլի է գնացել։ Ինչ սիրել, ինչ քայլ գործել, ես էլ էի մտածում, որ սիրում է, միջև որ… Բանն այն է, որ ես որդուս Նոյի հաշվով սխալվում էի։ Սիրով մարդը խարդախ չի լինում, իսկ այդ տղան, այդ ոչնչությունը խարդախությունը անում։ Անո, հանգստացի, թե չէ հիմա սիրտդ կկանգնի։ Տիկին Անահիտ, ուզում եք ձեզ տանեմ մեր տուն, մինչև Էլենին գտնենք։ Չէ, գործը, մի քանի ժամ էլ սպասեմ, եթե Էլենս չերևա, այլ չգիտեմ ինչա լինելու։ Կփորձեմ ամենիչ անել Նոյի վրա դուրս գալու համար։ Այդ ոչնչության տեղը նույնիսկ հարազատ հայրը չգիտի։ Ես նրան ասել եմ, զգուշացրել եմ, աղջկանիցս, որ մի մաս պակասի չէ, ես նրան էլ, տղուն էլ, իմ ձերքերով եմ սատկացնելու, հետո ինչ ուզում է թող լինի։ Տիկին Անահիտ, ես իրավիճակում ճիշտ է, ես այդքան էլ լավ չեմ հասկանում, թե որը ինչ է, բայց ինձ չի թվում, որ Նոյը Էլենին վնաս կտա, ինքը այդ կարգի մարդկանցից չի։ Անո ջան, արի գնանք տուն, երեխուց որ մի խաբար ունի, էլի կգանք։ Նինա, ինչ ես խոսում, հասկանում ես, երեխեց որ գա, էստեղ է գալու, ես գամ քո տուն, ինչ անեմ, հանգիստ նստեմ, սպասեմ, միջև այդ անասունը երբ է երեխուս բերելու, հասկանում ես, ինչ ես խոսում։ Տիկին Անահիտ, լավ, ես դուրս գամ, տեսնեմ ինչ կարող եմ անել Էլենին գտնելու համար, իսկ դու շատ մի վզվեք, ինչ չի թվում, որ Էլենին ինչ-որ բան կլինի։ Տղա ջան, քեզ վերս մարդիկ էլ կան դեռ ես փչացած աշխարհում։ Տեսնեմ ինչա կվերադառնամ, առայժմ։ Սրավել աստուգել պետք, ստեղ մտնող դուրս գալացողներին բոլորին պետք աստուգել, մենք այդ կնոջը բաց ենք թողել, նրա համար, որ ինքը չիմանալով մեզ բերի այն մարդու վրա, ով որ մեզ պետք է։ Ալո, ստեղից մարդա դուրս գալիս, սրավել աստուգել պետք։ Yeah.
Ալի, ոչ պատ մի կապի, երեխուն կտենաս բան էլ չի լինելու։ Է, Նինա, հեշտես խոսում, ով էլ լիներ իմ տեղը, վաղությանց նվել էր, ոչ ոք ես հարվածներից կանգուն չեր մնա։ Ես եմ պնդաճակատոր, շարունակում եմ ապրել, երևի դրա համար էլ այդ հարվածները չեն դադարում։ Նա ավելի անիմաստ փիլիսոփայություններ ես անում արդեն, հա։ Էլ ապրելս չի գալիս, Նինա, կուշտ եմ, որ հավիտյան կշտացա իս կյանքից, իրա հարվածներից, ամեն ինչից, Նինա, էլ չեմ ուզում ապրել։ Անա ջան, լավ կլինի, Անա ջան, լավ կլինի։ Չի վերցնում, մեկ անհասանելի է։ Դուք հաստատ մի բան գիտեք, ինձ չեք ասում։ Որ այս աղջիկը քեզ ինչ բարդ է։ Նախեն տեղ ուներ գնալու, դրա համար գնաց։ Ինչ մի խառնվել ես իրա։ Չէ, մի բան եղել է, ես հաստատ գիտեմ, ու դուք ինձնից թաքցնում եք, ես դա զգում եմ։ Համ էլ գորը ինքը կարար ասել, որ գործեր ունի ու դուրս է գալիս, բայց չէ, ինքը դուրս եկավ ու չվերադարձավ։ Հիմա այս զանգումը հեռախոս չի վերցնում։ Ախր մեր ջան, եթե քո ասածով լներ, մենք գորի մենակ թողեինք։ Հա, հենց էտա, որ չեք թողել։ Ուրեմն ինչ որ աղջիկա հաշիվ կա, երևի ինչ որ թափթփուկի հետ է հանդիպման գնացել։ Խեշկոր, քնի կորելի իրան կրակի մեջ գցեց։ Կրակը ո՞րն է, մերի կրակի մեջ։ Երեխեք չի պատասխանում, մի հատ դուք զանգեք, էլի կարող է պատասխանի։ Սյապեք Սյուսկան ուրա, մի հատ զանգի թողա գալի, մերին հանգստացնի։ Բայց Սյուզին ես որ դասի շուտ է պրծել, երևի արդեն տան է կլինի։ Սյոպիկ, Սևակ, ինձ հանգստացնել պետք չի։ Վծի։ Ալո։ Գոր։ Այսօր ես չես պատասխանում, ցնդում եմ արդեն, ուր ես։ Տանը։ Գոր, մի բան իմացար։ Կբացատրես ինչա կատարվում։ Հիմա չես, վաղված եմ, կզանգեմ։ Բան ասաց։ Անջատեց։ Ես միայն ուզում էի իմանայի դու մի բան։ Մամ ջան, հիմա չէ էլի, դու ինձ ասել ոնուրը։ Բան է, երևի սենյակում։ Չէ, գոր, գոր։ Երեխեք, գորը տանն է, ինձ կտանեք իրանց տուն։ Լավը, որ պապան գնում է, բայց, որ մաման ու Թինան էլ հետը գնային, այդ վավշը լավ կլներ, փողերը փակվելու հարցում հանգիստ կլինեի։
վայրում ախպելն է, հնար, հնար գոտս հավատա, նոր եմ սանդնել, արա հետ ոց ագարջատ կտրինք է, հելու մի ատարի կրկ եմ ու աղբորս շնորհավոր եմ։ Այդ փայլիբանությանը տեղը, հլ ինչ շուտ ասա, էրեք Էլենին վերջի անգամ, որտեղ ես տեսը, ում էլ ես տեսը։ Մի րոպե, ոնց որ շտապեցի ու լիովին չեմ զարթնել, հա, չեմ ջոգում ես ինչ ես խոսում, ահ, կարող ան նունուֆարը աղբորիցդ բանմանա բողոքել։ Բողոքելու տեղ չունեն։ Ինչ իմանամ, աղբերդ միամիտ տղա, իմիկվա ձետկաներին ինչ կա, մարդն մանգալի վրները սաղանան։ Արա այդ բերանը տավել պակա շախտանու փոխարեն, ավել լավ այն չուտ ասա ինչ ա եղել։ Քեզ իմանալով ու քո ասածները լսելով, ես հասկացա, որ ինչ որ մի բան այն չի։ Ա լավ, ասենք թե աղբերդ ուզում էր դրան կպցնել, հետո ինչ, դու ինչ ես ոտու ձեռնգել, դու քոնն արդեն գտել ես, թե դրանն էլ էիր ուզում կողքից կպցնես։ Բասում էր իրա յարի հետ գնաց։ Ինչ բախտես հացնը։ Հա, ես մոտիկացել էի, ուզում էի դրան կպցնեի, մեկ էլ են աչկարիկը եկավ, եկավ ունեցել մի ինգերուհու պաշպանեց, թասիվին կանգնեց։ Այդքանը երբ ես հասցրել, արա։ Արա ախպերս, դուք այդ վաղ տժում էիք։ Ոչ, ես էլ ասեմ, մի հատ դրան զուգարանում հանգստացնեմ, այն էլ նունուֆար անգավ մեջտեղ յարին քաշեց։ Դե ես էլ ինչ, ասի այսօրը ձեզ փեշքեշ, դե ու աղբորս նշանդրեքը չէի հարամելու։ Հետո։ Դե հետո մեկ էլ զալից դուրս գալուց տեսա այդ երկուսին, ես լավ էլ իրար սիրելով դուրս եկան։ Լավ զույգ են։ Նույն Էլենին ստիպողաբար տարավ։ Ինչպես կասի մեր գիշտինան, բրացիկ, ես ինչ հարցեր ես տալիս։ Արա Էլենը չկա, Նոյը Էլենին տարել է ու չգիտենք ուր։ Հա, տարել է, այսինքն չի տարել է, իրար հետ լավ են գնացել են, այդքան միամիտ մի եղի, դրանք այնքան իրար կարոտած են եղել, որ մինչև հիմա կարոտները չեն առնում, ասենք ասած։ Ախպերս, բայց հո ես խղճով եմ, եթե ես տարածելն էի, հավատա մինչև հիմա բերել էի արդեն ու տեղն էլ ասել էի, դու էլ այսքան չէիր տպայթվի։ Արա քո մեջ բաբշե մարդկություն կա։ Ախպերս, առհասարակ հիմա ոչ մեկի մեջ մարդկություն չկա, բայց իմ մեջ կա հավատա։ Հասկացա, գալիս եմ։ Ես ծածի սարակ։ Բարե բարման։ Չէ սպասում։ Կարողա՞ ներս հրավիրես։